Հայաստանի փոքրիկ երկիչները այս անգամ ոչ թե հյուրախաղերից վերադարձող մրցանակակիրներ են, այլ լույսի ձայներ վավերագրական ֆիլմի գլխավոր հերոսներ։ Ցանկություն առաջացավ մի բան ֆիքսել։ Ֆիլմ, որը պատմում է Հայաստանի փոքրիկ երկիչներ խմբի Շվեյցարիայի 16 քաղաքներում այս տարվա ամռանը կայացած համերգային շրջագայության մասին։ Կարծում եմ մեր հասակակիցների շատ հետաքրքիր կլինի եւ իրենք էլ կուզենան երգել երգչախումում։ Բրավո Հրանտին, որ այս ամենը արձանագրեց Ջերմակ Պաստարի վրա։ Ֆիլմի ռեժիսորի խոսքով Լուսի Ձայներ ֆիլմում փորձել է պատկերել համերգային շրջագայության ամենատարբեր դրվագներ՝ խմբի անդամների առօրյայից գուլիսային անցուդարձից եւ թե ինչպես է բարձրաճաշակ արվեստի արչեւ գլուխ խոնարում եվրոպական ամենակմահաչ հանդիսատեսը։ Այսքան նյութի մեջ ինչպես է կարողացել Հրանտը գտնել որոշ կարևոր բաներ, ես ուղղակի հիացած եմ, համոզված եմ, որ այս երեխաներն են մեր վաղվա օրը դարձնելու գեղեցիկ։ Տարեց տարի փոխվում եւ թարմացվում է երգչախմբի կազմը, սակայն բոլոր սերունդների փոքրիկ ներկայացուցիչները, ինչպես ներկայացվում է ֆիլմում, օտարերկրյա հանդիսատեսին հիացրել են եւ հայ երգը հնչեցրել աշխարհի հարյուրավոր բեմերում։ Լիլի Դանելյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։